մեկ հարցել Snoop Dogg-ի համերգի վերաբերյալ։ Տեղեկություն ունեք, որովհետև վերջին տեղեկությունը ասացիք, որ առաջարկին դեռևս չենք ստացել։ Քննարկման փուլում է, ճիշտ եմ հասկանում։ Դե եթե սպասում ենք առաջարկին, ենթադրում եմ, որ քննարկում են։ Նախորդ անգամ ասացիք մայիս-հունիս ամիսներին։ Կա հստակություն։ Կազմակերպող ընկերությունը պիտի առաջարկտա, դեռ չենք ստացել։ Այլ բան չունեմ ասել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։